Շնորհակալություն, Անդավելյան, հարցս վերաբերում է մասնարարապես իրավաբանական անձանց ֆինանսավորման հետ կապված։ Իրավաբանական անձանց ֆինանսավորման, կուսակցությունների ֆինանսավորման հետ կապված հարցի հետ, որովհետև մենք եթե նշում ենք իրավաբանական անձին կոնկրետ չպետք է ֆինանսավորում իրականացնեն, բայց չենք նշում, որ իրավաբանական անձի հիմնադիրները, այսինքն բաժնետերերը կարող են ֆինանսավորում իրականացնել, այսինքն այստեղ հակասությունը ինչու՞ն է, որ օրինակ 100% բաժնետեր հիմնադիրը, եթե կուսակցությունը ֆինանսավորում է մեծ հաշվով, նույն իրավաբանական անձի արդյունքում է ֆինանսավորում, այսինքն շահույթը ստանում է տվյալ սահմանափակ պատասխանատվության ընկերությունից կամ բաց բաժնետիրական ընկերությունից, եւ որպես հիմնադիր արդեն որպես ֆիզիկական անձ ֆինանսավորում է կուսակցությունը, այսինքն մենք այստեղ շրջանցման հնարավորություն արդյոք չենք թողել, եւ ինչպես եք տեսնում դրա լուծումը, շնորհակալություն։ Շատ բարի, շնորհակալություն պարոն Բագրատյան հարցի համար։ Տեսեք, ուրեմն առանցքում կա մի հատ մեծ բանավեճ, որ ծավալվում է բազմաթիվ երկրներում, եւ մենք որդեգրել ենք այն մոտեցումը, այն ակնհայտ մոտեցումը, որ կուսակցությունները լինելով մարդկանց ֆիզիկական անձանց, ավելի կոնկրետ տվյալ երկրի, ես դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, այդ քաղաքացիների միավորումներ իրենց գործունեության ընթացքում պետք է օգտագործեն հենց այդ մարդկանց ռեսուրսները։ Իրավացի եք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեջ կան այնպիսի մարդիկ, ովքեր զբաղվում են ձեռնարկատիրությամբ, և իրենց եկամուտների մի մասը որպես ֆիզիկական անձ կարող են ուղղել կուսակցությունների ֆինանսավորմանը։ Որևէ երկրում չկա այդպիսի արգելք, որ ձեռնարկատիրությամբ զբաղվող մարդկանց արգելվի, պարզապես, և մեր նախագծում նույնպես դա ամրագրված է, որ մենք սահմանափակելու ենք առավելագույն շեմը ֆիզիկական անձանց նվիրատվության, եթե արձագանքեք, շարունակեմ պատասխանել։ Արձագանք, պարոն։ Այո, տարբերությունը ուղղակի այնպիսին է, որ եթե համեմատում ենք, ասենք, զարգացած քաղաքակիրթ երկրների հետ, ցավոք սրտի մենք դեռևս բաժնետիրական ընկերության գաղափարը եւ նաեւ բաժնեմասեր տիրապետելու գաղափարը, փիլիսոփայությունը դեռևս չենք հասցրել մի այնպիսի համոզիչ կարգավիճակի, որ տվյալ 100%-անոց հիմնադիրը չհամարի, որ դա իր սեփական փողն է։ Այսինքն եթե որևէ բորսայում կամ բիրժայում գործող ընկերություն նման հնարավորություն կունենա, եթե հիմնադիրների ժողովի արդյունքում նման որոշում կայացվի, մեր դեպքում ապրիորի կարող է ինքը համարելով, որ դա իր գրպանի գումարն է, ազատ ֆինանսավորել կուսակցությունը։ Ճիշտ է, որ սահմանափակումը դեր ունի, բայց կարգավորման լիարժեքությունը կոնկրետ մեր դաշտում, այո, միջազգային պրակտիկայում հասկանալի է, որ այդ ֆինանսավորից օգտվում են եւ դա նորմալ է, բայց մեր ժամանակ միգուցե որոշ ժամանակ մինչև կարգավորումը այդ հարաբերությունը, այսինքն սեփականատերը, հիմնադիրը եւ ֆիզիկական անձը նույն դեմքով հանդես չգալու ռեժիմում, մանավանդ որ մեր դաշտում, գիտեք, դա շատ ավելի չկարգավորված է, միգուցե որոշ ժամանակ հետո այդ ազատությունը տրվեր, օրինակ թե 3 տարի հետո նոր իրավունք ունենային հիմնադիրները եւս ֆինանսավորել արդեն օրենքի շրջանակներում։ Շնորհակալություն։ Տեսեք, այսպես թե այնպես, եթե ես ճիշտ հասկացա հարցը, մենք ֆիզիկական անձանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին չեն կարող սահմանափակել այս իրավունքը։ Պարզապես այստեղ այնպեսի խաղի կանոններ սահմանելն է, որպեսզի կուսակցությունները կախված չլինեն մի քանի հարուստ մարդկանցից, ովքեր անսահմանափակ կարողանան ֆինանսավորել այդ կուսակցությունը։ Դրա համար մենք առավելագույն շեմ ենք սահմանել, որը էականորեն նվազել 4 անգամ ավելի քիչ է, քան գործող օրենքում, և կատարելագործել ենք մեխանիզմները դրա նկատմամբ վերահսկողության, ինչպես նաև առաջին անգամ սահմանել ենք թե վարչական, թե քրեական պատասխանատվություն կախված ծավալից և բնույթից կուսակցությունների ապօրինի ֆինանսավորում ներգրավելու համար, հոդվածներ ավելի մանրամասն կարող եմ կարդալ։ Իհարկե, այս փոփոխությունների, կարծում եմ, հաջորդ քայլը այն պետք է լինի, որ մենք հնարավորություն ունենանք, ուրեմն, ստանալ ավելի մանրամասն բոլոր նվիրատուների, ուրեմն ֆինանսների ծագման հետ կապված մանրամասն տեղեկատվություն, համընդհանուր հայտարարումը կարող է դրա մեկ ուրեմն ուղղությունը լինի, բայց դա հետագայի քննարկելու խնդիր է։ Եվ շնորհակալություն, որ այս աշխատանքային խմբը շատ ակտիվ մասնակցել է։